Մեզանից յուրաքանչյուրը կարող է աջակցել այդ ժողովրդական կառույցի գործունեությանը, առնվազն իր տեսած ֆակտումները արձանագրելով եւ այդ կայքում զետեղելով։ Այս աշխատանքը կարծում եմ հրաշալի միջոց է եւ երիտասարդներին կրթելու եւ քաղաքացի դաստիարակելու, եւ լեզվի պետական տեսչության հանցավոր անգործությունը ի ցույց դնելու, եւ հայերենի խախտված դիրքերը բուն Հայաստանում վերականգնելու, եւ ի վերջո գոնե այս ճակատում ինքնակազմակերպելու համար։ Ասեմ, որ մենք արդեն սկսել ենք նախապատրաստական աշխատանքը, լեզվի ժողովրդական տեսչության նախաձեռնող խումբը ներկայացված է նախանձախնդիր և գիտական բարձր որակավորում ունեցող մասնագետներով՝ Դավիթ Գյուլզադյան, բանասիրական գիտությունների թեկնածու, Ավիթ Մարության, բանասիրական գիտությունների թեկնածու, Գևորգ Յազիչյան, պատմական գիտությունների թեկնածու, նրանք, ովքեր ցանկանում են աջակցել այս նախաձեռնող խմբին, խնդրում եմ այս հավաքի ավարտից հետո հավաքվել դահլիճի աջ պանկյունում։ Իդեպ, նույն կայքում պետք է անպայման վերհանվեն ու բացահայտեն կրթական բնագավառի այն աղաղակող խախտումները, չարեփոխումները, օտարուժերի խորը թափանցումները, որոնք մինչև օրս հասարակության համար մնում են մութ և անհայտ։ Օրինակ, վերջերս հայտարարեցին, որ կրթության գիտության նախարարի հրամանով փակվել է 4 ավանդավորական դպրոց, ինչպես ինքը ասաց, թե ով էր ասաց սեկտանտական դպրոց։ Պետք է պարզել, թե որոնք են այդ դպրոցները, կոնկրետ ում թույլտվությամբ են բացվել ու գործել, քանի տարի են գործել, քանի աշակերտ են ունեցել, ինչ ծրագրերով են դաստիարակել ճակերտների մեջ երեխաներին և այլն։ Բացառված չէ, որ նման դպրոցներ դեռևս գոյություն ունեն, իսկ մենք այդ մասին տեղյակ չենք։ Այս ամենը պետք է պարզել և պատասխանատուների պարժել օրենքով սահմանված կարգ։ Դրությունը, որում հայտնվել են հայոց լեզուն, ինչպես նաև մեր ազգային մյուս գերագույն արժեքները, Հայաստան հայրենիքի գաղափարը, ազգային մշակույթն ու ինքնությունը, առավել պարզ նկարագրելու համար թույլ տվեք օգտագործեմ ռազմական տերմինաբանություն։ Բոլորս համաձայն ենք, որ կառավարության առաջարկած օրենսդրական փոփոխությունն ուժգին հարված կհասցնի հայկական անկախպետականության հիմքերին և հայապահպանության խնդիր կառաջացնի արդեն բուն Հայաստանը։ Ուրեմն, մենք բաց աչքերով ընդունում ենք այս օրինագիծը որպես հարցակում, շնանական հարցակում, որն իրականացնում է իր իսկ պետական խորհրդանիշների և ժողովրդի դեմ ոչ այլ ոք, քան ինքը Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Բայց ինչպես ենք ուզում դիմագրավել այդ հարցակմանը, միայն համատեղ հայտարարության և ստորագրահավաքով, ասենք, մոտ այսպիսի ձեռնարկներով, դրանք ինքնին կարևոր են, բայց ոչ բավարար։ Հիշենք նախկին փորձը, Հայաստան-Թուրքիա փոխարարչական գործառնությունների դեմ հավաքվեցին տասնյակ հազարավոր ստորագրություններ, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունն արհամարեց հասարակության կարծիքը։ Եթե այս նախաձեռնությունը վտանգավոր հարձակում է հայ տեսակի պահպանման դեմ, ուրեմն այն ոչ միայն պետք է ետ մղել, այլև հասնել նրան, որ այդ հարձակումների ծագման բուն աղբյուրը Հայաստանի Հանրապետության ներկա վարչակարգը, մեկընդմիշտ լքի մարտադաշտը, որովհետև եթե մենք նույնիսկ ձախով ենք այս օրենագծի ընդունումը, իսկ մենք համոզված ենք այնքան ձախով ենք, վաղն Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեզ կհրամցնի հերթական անհեթեթ ու հակահայկական նախաձեռնությունը, և մենք ստիպված կլինենք նորից բանգործ թողած